Երևում է որ պոնտն է աշխատում եւ ինչ հզորությամբ։ Ավտոմատ կառավարման համակարգով ժամանակակից տեխնոլոգիան ցույց է տալիս ջրամբարում ջրի մակարդակը։ Նորմայից ավելի լցվելու դեպքում պոմպն անջատվում է։ Սկադա համակարգը հնարավորություն է տալիս հանրապետության տարածքում կառավարել ջրամատակարարման եւ ջրահեռացման համակարգը։ Տարածաշրջանում բացառիկ համակարգը աշտարակի հայ ջրմուխ կոյուղու կառավարման կենտրոնում է։ Գեր ժամանակակից տեխնոլոգիայի միջոցով ջրամատակարարման համակարգի կառավարումն ավելի արդյունավետ է լինում։ Մենք խնայում ենք պակաս մարդկային ռեսուրս, ժամանակ ու փող։ Ջրային հոսքը ճիշտ կառավարելու համար բնապահպանության նախարարությունը միայն 1 տարվա ընթացքում 300-ից ավելի ապօրինի խորքային հորեր փակեց, խնայելով մոտ 1.5 միլիարդ խորանարդ մետր ջուր։ Հարավարության արտեզյան ավազանում ջրային հորիզոնի ճնշումների դրական դինամիկա եւ այն հատվածներում, որտեղ գտնվում էր բացական նիշի վրա, այժմ արդեն դրական առաջընթաց կա եւ ճնշման բարձրացում կա։ Անապատասխան վտանգի առաջ կանգնած մեր երկրի ջրային ռեսուրսները խնայելու համար կառավարությունը նախատեսում է Եղվարդի, Վեդի, Կապսի ու Մաստարայի ջրամբարների կառուցումը։ Դրանք կկարողանան որոշ չափով կանոնակարգել մեր գարնանային անձրևի եւ ձյան հոսքը, որը կկարողանանք այնուհետև օգտագործել ռոկման համար։ Մասնագետները նկատում են, որ ռոկման ջուրը սակավ է հատկապես Արարատյան դաշտում։ Ասում են, ականատես են եղել, թե ինչպես է գյուղացին կոյաջրերով ռոկում բանջարանոցը։ Կոյուղաջրերով չմաքրված ռոկումի դաշտը։ Այդտեղ մենք տեսանք, որ աճում է ձմերուկ, սեղ, դդում։ Բնապահպան Կարինե Դանիելյանը նշում է, ոլորտում մյուս գերակա խնդիրը ջրերի աղտոտվածությունն է։ Բնակիչները աղպտհափում են ոչ միայն ափամերձ հատվածներում, այլև հենց գետի կամ լճի մեջ։ Մեծ պլակատ էր՝ աղբը չթափել։ Ամբողջ աղբը շուրտվեց գետը ու գնաց։ 7 միլիարդ խորանարդ մետր ջրային պաշար ունեցող Հայաստանն ընդամենը 2 միլիարդն է օգտագործում խմելու եւ ոռոգման նպատակով։ Մնացած մի քանի միլիարդը գնում է հարևան երկրներ, ահազանգում է ջրաբանը։ Մի քանի տարի անց սրան գումարվելու է նաեւ գլոբալ տաքացման հետևանքով ջրային ռեսուրսների նվազումը։ Կանխատեսումների համաձայն մինչեւ 2025-2030 թվականները Հայաստանում ջրային հոսքը 15% կնվազի։ Աիդա Կարապետյան, Արման Մալխասյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։